Էրդողանը կրկին հայտարարել է, որ սահմանները կբացվեն, Հայաստանի հետ հարաբերությունները կկարգավորվեն այն ժամանակ, երբ Ադրբեջանի հարցը կլուծվի։ Սրան զուգընթաց մենք տեսնում ենք, որ հայկական կողմից նշում են, որ չի կարող Զանգեզուրի հարց քննարկվել, նշում են նաև, որ բանակցում են Թուրքիայի հետ առանց նախապայմանների։ Հիմա Էրդողանի հայտարարությունները ինչի մասին են փաստում։ Շնորհակալություն։ Տեսեք, այնքանով, ինչքանով որ մենք կարող ենք հայկական տեսանկյունից, հայկական դիտակետից տեսնել, Թուրքիան եւ Ադրբեջանը շատ հստակ պատրաստվում են պատերազմի։ Ես միշտ այդ մասին ասում եմ, եւ ոչ միայն ես եմ ասում, ասում են այն մարդիկ, այն լրագրողները, քաղաքագետները, ռազմական վերլուծաբանները, ովքեր տեսնում են, թե ինչպես է Ադրբեջանը Թուրքիայի ռազմական պոտենցիալով զինվում օր-օրի ավելի ու ավելի արագ։ Թուրքիան հայտարարում է Էրդողանի շուրթերով, որ մենք Հայաստանի հետ քիրվայություն չենք անելու այնքան ժամանակ, մինչև Արցախյան հակամարտությունը չլուծվի։ Եվ գումարած դրան Միջանցքի կարգավիճակով Սյունիքի մարզից մի հատված չտրամադրվի Ադրբեջանին։ Սա է թշնամու, ես չեմ զլանա ասել, թշնամու նպատակը։ Հիմա պարզ է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունները ինչ որ ժամանակ առաջ թշնամու հետ գնացին գործարքի միամտությունից ելնելով, չգիտեմ ինչից, դա մի կողմ թողնենք։ Ամեն դեպքում գնացին գործարքի, տվեցին Արցախի մեծ մասը, գնացին մտան մի տեղ, որտեղից չգիտեին ինչպես պիտի դուրս գան։ Ու հիմա իրենք հասկացել են, որ իրենք ընկել են թակարդը։ Ձեռքերը փրփուրներին են գցում, մեկ Ամերիկա, մեկ Բրյուսել, մեկ Ռուսաստան, բայց այդպես չի լինում։ Իրենք արդեն մտել են այդ խաղի մեջ, եւ այդ խաղի մեջ ներքաշվել են նաեւ գերտերություններ։ Հիմա բնականաբար մենք պիտի տեսնենք, որ Հայաստանի իշխանությունները օր-օրի ավելի ու ավելի են մեր երկիրը քաշում այդ ճահիճի մեջ։ Ես Էրդողանի խոսքերը համարում եմ շատ իրատեսական, եւ ամենևին չեմ էլ մտածում, որ գիտեք, վաղը մյուս օրը պիտի Թուրքիայի սահման բացվի, կամ չգիտեմ, ինչ որ հայ-թուրքական կամ հայ-ադրբեջանական հարաբերությունները պիտի լավանան, եւ այլն եւ այլն։ Բացարձակ դա ոչ թե մեր ցանկությունից է կախված, դա հենց Թուրքիայի եւ Ադրբեջանի ցանկությունից է կախված։ Ուղղակի բարի ցանկություն չի, որ մենք ուզենանք խաղաղություն լինի ու խաղաղություն լինի։ Քո դիմացինը չի ցանկանում այդ խաղաղությունը։ Բայց եթե ինչպես մեղադրում են իշխանությունների, նրանք պատրաստ են զիջել զիջումների գնալ եւ նստում, չգիտեմ, բանագնաց հետ խոսում, քննարկում են այդ հարցերը, այս դեպքում ինչ պիտի պատերազմ սկսեն։ Բաներ կան, որոնք այս մարդկանցից չեն կախված։ Նկատի ունեմ, Նիկոլ Փաշինյանից չեն կախված։ Օրինակ Սյունիքի մարզը տալ, արդյոք Նիկոլ Փաշինյանը կարող է ինքն իրեն որոշել եւ Սյունիքի մարզը տալ։ Նույնը Արցախի պարագայում է, չէ՞։ Ռուսաստան, Իրան, հայ ժողովուրդ։ Մի բան այ վերցնում ես ինչ որ մի գյուղ, ասում ես, դա բան էր, դժգույն դժբախտ էր, մեզ պետք չէր, կամ վերցնում ես Սևլիճ, ասում ես Սարի գլուխ էր, մեզ պետք չէր, դա փոքր տարածք է, հա, այլ բան է հսկայական տարածություն, մի ամբողջ մարս, մի ամբողջ Արցախի Հանրապետություն, 112,000, ներողություն, 12,000 քառակուսի կիլոմետրով, այդպես դու չես կարող ուղղակի վերցնել, ասել գիտեք ինչ, զիջում եմ։ Մենք շատերը չգիտեն, չէ՞, Արցախյան երրորդ պատերազմի, 20 թվականի պատերազմի նախորդող փուլերի մասին։ Ինչպես են բանակցել, հանձնել թե չհանձնել, ինչպես հանձնել, ինչպես կազմակերպել պատերազմ։ Այդ ամեն ինչը հանրությունը, լայն հանրությունը չգիտի։ Կիմանա, երբ օրինակ Նիկոլ Փաշինյանը չլինի իշխանության եւ լինեն այնպիսի մարդիկ, որոնք իրականում ուզենան լույս սփռել այս պատմության վրա։ Հետաքրքիր է, որ Իրանը բավականին կոշտ դիրքորոշմամբ է հանդես գալիս, տվյալ դեպքում իր շահերը համընկնում են հայկական կողմի իր շահերի հետ, այս առումով ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես այն մարդկանցից չեմ, որ համարում է Ռուսաստանը մեզ սիրում է, Իրանը մեզ սիրում է, նրանց ու մեր շահերը համընկնում են եւ այլն։ Ընդհանրապես տեղի է ունենում մի իրավիճակ, կամ մի իրավիճակ, երբ որ Իրանը լավ է հասկանում, եթե կորցրեց Հայաստանի Հանրապետության հետ սահմանը, ապա հաջորդը իր հյուսիսային շրջանների վրա է լինելու։ Այս բոլորը մեկ այսպես կոչված սիամական երկվորյակ է։
Ռուսաստանի եւ Իրանի համար Հայաստանի Հանրապետության հարավը, այսինքն Գեղարքունիքի մարզի հարավային շրջաններից սկսած Վայոց ձոր, Սյունիք, Արցախ, սրանք բոլորը Ռուսաստանի եւ Իրանի համար Աքիլեսյան գարշապար են։ Այս նշած շրջանները պատկանեցին Հայաստանին, նույնն է թե Իրանին ու Ռուսաստանին, այս երկու երկրները կունենան անվտանգային համակարգեր։ Պատկանեցին Թուրքիային կամ Ադրբեջանին, նույնն է թե Մեծ Բրիտանիային, Ռուսաստանը եւ Իրանը շատ արագ կկորցնեն իրենց անվտանգային համակարգերը։ Իրանի հյուսիսային շրջանները Թավրիզ եւ այլն շատ արագ սկսի են տեղահաբեկչությունը տարածվել եւ շատ արագ տարբեր փորձեր կարվեն, իդեպ հաջող փորձեր այդ տարածաշրջանը անջատելու Իրանից, եւ շատ արագ, որ ասում են տարիների ընթացքում, ինչեւ 10 տարվա ընթացքում Ռուսաստանը ամբողջությամբ մեջտեղից կկիսվի։ Ստացվում է, եթե պատերազմ լինի, այս անգամ պատերազմ ներգրավվելու է նաև Իրանը։ Պարտադիր չի, որ իր, գիտեք, 20 թվականի պատերազմում էլ Իրանը ներգրաված էր։ Մենք իմացանք, թե չիմացանք։ Օրինակ, որ 20 թվականի պատերազմի ժամանակ իրանցիները բավական մեծ հարված հասցրին ադրբեջանցիներին Ջրականի, Ջաբրայիլի հատվածում, մի փուլում, երբ որ մենք կարողացանք կանխել ադրբեջանցիների ու թուրքերի ակտիվ հարձակումը եւ նույնիսկ մի բան էլ առաջ գնանք, որևէ մեկը ասաց, թե օրինակ Իրանը այդտեղ ինչ ազդեցություն է ունեցել, կամ Ռուսաստանի պարագայում որևէ մեկը գիտի, թե օրինակ Փարուխի հետ վերցնելու առումով Ռուսաստանն ինչ մասնակցություն է ունեցել? Խոսքը բանակցային մասնակցության մասին չի, ռազմական մասնակցության մասին է։ 20 թվականի պատերազմում տեղի ունեցած մի շարք ռազմական գործողություններում որևէ մեկը իրեն նեղություն տվել է ասել, թե Ռուսաստանը ռազմական ինչ մասնակցություն է ունեցել, ինչպիսի զենքեր է մատակարարել։ Հարցը այստեղ այլ բան է, որ Իրանը եւ Ռուսաստանը գերտերություններ են, իսկ մենք փոքր երկիր ենք եւ շատ հաճախ մենք կարող ենք դառնալ եւ դառնում ենք մանրադրամ։ Եվ փոխանակ մենք ինքներս մեզ հարց տանք, մենք ինչպես ենք բանակցել, ինչպես ենք աշխատել մեր գործընկերների հետ, մենք ասում ենք ամոթ Ռուսաստանին, ամոթ Իրանին մեզ չեն սիրում, բայց ինչու պիտի սիրեն։ Մանրադրամ չդառնալու համար կարևոր է նաեւ հանրության արձագանքը։ Մենք տեսնում ենք, որ ընդդիմությունը բավականին երկար ժամանակ փողոցում էր, հիմա թեև փորձում է փողոցը պահել, բայց ուշուշ են հանրահավաքներ տեղի ունենում, ոտքի չի կանգնում։ Վտանգի դիտակցումը չկա, թե մարդիկ արդեն պատերազմից հետո կորուստներին սովորել են։ Գիտեք, ընդհանրապես էթնիկ հոգեբանությունը ասում է, ցանկացած շոկից հետո, իսկ 20 թվականի պատերազմը շոկ էր։ Շոկ էր ոչ այնքան, որ նրանից, որ մենք պարտություն կրեցինք, այլ նրանից, որ մեզ խաբեց մեր իշխանությունը։ Այսինքն, եթե պատերազմում ուղղակի այնպես լիներ, որ մենք ուղղակի պարտված լինեինք, լինում է, բոլոր ժողովուրդներն էլ ինչ որ մի շրջանում հաղթում են, մի շրջանում պարտվում են։ Եթե ուղղակի մենք պարտված լինեինք, այդքան շոկ չէր լինի մեր ազգի համար, այդքան աղետալի չէր լինի, ինչքան այն, որ ազգը նույնիսկ այն անուղղելի նիկոլականներն են հասկանում, որ իրենք խաբված են նույն Նիկոլ Փաշինյանի կողմից։ Այլ հարց է, որ շատերը իրենց մեջ համարձակություն ուժ գտնում են դա խոստովանելու, շատերը չեն գտնում այդ ուժը։ Հիմա ձեր հարցին ավելի կոնկրետ անդրադառնամ։ Մարդիկ այդ ապատիայի վերածված շոկի պատճառով այլևս ապագա չեն տեսնում իրենց գործողություններում, համարում են, որ իրենք օգտագործվում են երեք օգտագործվային Սերժ Սարգսյանի կողմից, Նիկոլ Փաշինյանի կողմից, վաղը կարող են օգտագործվել Ռոբերտ Քոչարյանի կողմից, այսինքն հանրային հոգեբանությունն է այդպես ձևավորվել, դրա համար դուրս չեն գալիս, բայց այստեղ մի ուրիշ խնդիր կա։ Հաճախ ընդդիմությունը մեղադրում է, ես հաճախ եմ ընդդիմադիր գործիչների հետ այդ բանավեճերն ունենում, ասում են, հանրությունը չի կարողանում ինքնագիտակցությունը ունենալ։ Հանրությունը երբեք էլ բարձր ինքնագիտակցություն չի ունենում, եթե չունի էլիտա, քաղաքական էլիտա, մշակութային էլիտա, ազգային էլիտա, իսկ ուր է այդ էլիտան, որը պիտի հանրությանը ճիշտ, օրինակ քաղաքական էլիտան, պետք է աշխատի հանրության հետ, ոչ թե լոզունգներով աշխատի, ոչ թե ասի, որ գիտեք ինչ, ամոթ Նիկոլին, Նիկոլն էլ ասի ամոթ Քոչարյանին, չէ, այդպես չէ, հստակ ապագայի ծրագրերով, գործողություններով, քայլերով, առաջարկների փաթեթներով, հաճախակի խոսելով մարդկանց հետ։ Թույլ տվեք այստեղ հստակ ձեր, օրինակ, ես բազմիցս արմատական ընդդիմության այս թևին, օրինակ դիմադրություն շարժմանը,
ղեկավարներին առաջարկել եմ, թեկուզ հենց Ռոբերտ Քոչարյանի դեմքով պետք է խոսել հանրության հետ, հաճախակի խոսել, հաճախակի խոսել եւ խոսել ծրագրերով, որովհետեւ այն, որ Նիկոլը դավաճանել է իր թիմով, այդ արդեն ոչ ոքի համար գաղտնիք չի։ Բա հետո ինչ ենք անելու, ինչպես ենք այդ զանգը կախելու կատվի վզից։ Դուք ասում եք Ռոբերտ Քոչարյանի դեմքով, բայց հանրության մի մասը զգալի նաև կարելի ասել մասը, այլևս չի ուզում տեսնել նաև այդ դեմքերի։ Խնդրեմ թող գտնեն ուրիշ դեմքերի։ Ես չեմ ասում միայն Ռոբերտ Քոչարյան, ես ասում եմ դեմքեր, որոնք պիտի իրենց վրա վերցնեն այդ պատասխանատվությունը։ Կամ եթե ունենց դուք առաջնորդ, ապա ցույց տան։ Իհարկե։ Օրինակ կարող եք դուք օրինակ ինձ ասել, օրինակ այդպիսի բաներ լինում է հաճախ, երբ որ նման բան եմ խոսում, ասում են, բա մի առաջարկ դու արա, հարգելի, ես լրագրող, հեռուստա մեկնաբան եմ, ես քաղաքական գործիչ չեմ։ Քաղաքական գործիչները պետք է հստակ ապագայի ծրագրեր կազմեն եւ հստակ այդ ծրագրերով հանդես գան։ Միայն լոզունգները քիչ են։ Ի դեպ, երբ որ դուք ասում եք խոսք գնաց Ռոբերտ Քոչարյանի մասին, ով ուզում է լինի, նույնիսկ թևերը ամպոտ ինչ-որ մեկն էլ իջնի երկնքից, միևնույնը անպայման կլինեն մի խումբ մարդիկ, որոնք չեն սիրի տվյալ գործչին։ Հիմա դա կլինի Ռոբերտ Քոչարյան անունով, թե մեկ ուրիշ անունով, անկախ ամեն ինչից, կլինի Սերժ Սարգսյան, կլինի Արթուր Վանեցյան, Իշխան Սաղաթելյան, ցանկացած դեպքում կլինեն բազմաթիվ մարդիկ, ովքեր չեն սիրի։ Ձեզ էլ բազմաթիվ մարդիկ սիրում են, բազմաթիվ մարդիկ չեն սիրում։ Դա լրիվ նորմալ բնական գործընթաց է։ Այստեղ խնդիրն այն է, թե ինչ անես, որ մարդիկ քեզ վստահեն։ Ինչ անես, որ մարդիկ լսեն քեզ, իսկ գուցե չսիրելով հանդերձ ուզենան, որ դու լինես երկրի ղեկավար։ Նիկոլ Փաշինյանին բոլորն են սիրում։ Նիկոլ Փաշինյանի այսօրվա վարկանիշը, իրական վարկանիշը չի գերազանցում 3%-ը։ Բայց մարդիկ հանդուրժում են, որովհետև չունեն այլ ընտրանք։ Սա է մեր գլխավոր այսպես փոսը, որի միջից չեն կարողանում դուրս գալ, դա է, որից էլ օգտվում է Նիկոլ Փաշինյանը, որից օգտվում են մեր թշնամիները, այն ինչի մեջ մենք հիմա ենք, թշնամու համար իդեալական պայմաններ են, Ադրբեջանի, Թուրքիայի համար իդեալական պայմաններ են, հայերը ուղղակի իրենց համար փոսի մեջ ընկած, նկատել եք, չէ, մի բան կա, երբ որ սկյուրիկին գցում են անիվի մեջ ու սկսում է վազել, եւ դուրս չի գալիս այդ անիվից, ինքը ելք չի տեսնում, կողքից էլ դու նայում ես, ուրախանում ես եւ շարունակում ես քո գործը անել։ Հիմա մենք այդ սկյուրիկի իրավիճակում ենք, մենք ելքը չենք տեսնում, մենք միայն վազում ենք, անիվն էլ պատտվում է։ Եվ իսկ հարևանները, օրինակ թշնամիները, Ադրբեջան, Թուրքիա զբաղված են իրենց աշխարհակաղակական ծրագրերով, բանակցում են մեր դաշնակիցների հետ, մեր ձեռքից տանում են մեր դաշնակիցներին։ Մենք փոխանակի այդ դաշնակիցների հետ աշխատենք, դաշնակիցներին վանում ենք մեզնից։ Հետաքրքիր է, որ մենք այսպես հետաքրքրել ենք թե Միացյալ Նահանգների եւ թե Ռուսաստանի Դաշնության հետախուզական նաեւ Իրանի անվտանգության այո խորհրդի ղեկավարին ենք նաեւ հետաքրքրել։ Սա ինչով է պայմանավորվում, արդյոք կարող է շարքային այսպես որը այս դիտարկվել, թե ամեն ինչ կապված է նաեւ նույն Սյունիքի հարցի հետ։ Տեսեք, երբ որ մենք նայում ենք աշխարհակաղակական քաղաքական կամ տարածաշրջանային իրողություններին, պիտի փորձենք նաև, որ ասում եմ, սատանան մանրուկների մեջ է, չէ՞։ Հիմա մի քանի հասարակ բան ասեմ։ Ադրբեջանը շատ արագ Արցախի շուրջը օղակաձև ճանապարհներ է կառուցում։ Քարտեզները որ նայեք, կտեսնեք։ Բոլոր ճանապարհները, ինչքան էլ բարդ լինի, թունելներ լինեն, 30 քանի հատ թունել են սարքում, կամուրջներ, հսկայական ճանապարհներ, լայնությունը 10 մետր եւ ավել, 40 մետրանոց ճանապարհներ էլ կան լայնությունը։ Դրանք բոլորը ռազմական նպատակներով են կառուցվում, այնպես չի, որ չոր քաղաքացիական բաներ են սարքում։ Այս բոլորի կառուցման վերջնաժամկետ նշված է 2025 թվականի ամառ։ 2025 թվականի աշնանը ավարտվում է ռուս խաղաղապահների ժամկետը Արցախում։ Ադրբեջանը եւ Թուրքիան հստակ պատրաստվում են պատերազմի։ Եվ նաեւ չեն թաքցնում, որ ամեն ինչ անելու են, որ խաղաղապահները չշարունակեն։ Իրանք հիմա էլ են ասում, որ խաղաղապահները չպիտի լինեն Արցախում, պիտի Արցախը 25 թվականից լինի իրենցը։ Բայց իրենց ախորժակը միայն Արցախով չի սահմանափակվում։ Իրենց բոլոր ճանապարհները բերում են դեպի Սյունիք։
եւ Նախիջևանի կողմից եւ Ադրբեջանի կողմից, որ մտնում է Արցախի հարավային շրջաններով, ճանապարհ են կառուցում, որը դուրս է գալիս Սյունիքի Գորիս կապան ավտոճանապարհի վրա։ Սրանք բոլորը խոսում են մեկ բանի մասին. Ադրբեջանը տանկերի եւ խոշոր զրահատեխնիկայի համար ճանապարհներ է կառուցում 2025 թվականի պատերազմին ընթառաջ։ Հիմա ճանապարհը Կուբատլուի մոտից։ Այո, Սանասարի մոտից, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ծաղրում, չէ՞, Սանասարը Կուբատլու քաղաքի կամ Որոտանի մոտից։ Հիմա սրան գումարած ռազմավարական նպատակն է թշնամը, բայց ռազմավարական նպատակից զատ իրենք ունեն նաև մարտավարական նպատակ, որոնցից մեկն է այս տարի հարձակվել Սյունիքի մարզի վրա։ Եվ պատահական չէ, որ մի քանի օրվա տարբերությամբ Հայաստան եկան Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Իրանի հատուկ ծառայությունների ղեկավարները։ Պատահական չէ, որ Իրանի հոգևոր առաջնորդը, Իրանի թիվ 1 պաշտոնյան, Ռուսաստանի եւ Թուրքիայի ղեկավարներին հստակ ասաց հրապարակային կերպով. Իրանի եւ Հայաստանի սահմանը չպիտի արգելափակվի։ Ինչի մասին է սա խոսում։ Սա խոսում է այն մասին, որ Թուրքիան հստակ նպատակներ ունի հարցակվել Սյունիքի մարզի վրա եւ Մեղրի հատվածում գրավել այդ 43 կիլոմետր այդ հատվածը իր համար ապահովելու, այսպես ասենք, անվտանգ կապ, ցամաքային կապ։ Սա է խնդիրը։ Հիմա մի կողմից դա Ռուսաստանին ձեռնտու չի, մյուս կողմից Իրանին ձեռնտու չի։ Այդ Թեհրանում հավաքը, որ տեղի ունեցավ, դա կարելի է անվանել Թեհրան, ասենք 2022, ինչպես Թեհրան 1943-ը, հիշում եք այդ հայտնի պատմությունը։ Անունը դրեցին իբրև թե սիրիական ճգնաժամի հաղթահարման ուղղությամբ են խոսում, բայց ես կասեի դա հենց արցախյան եւ հենց հայկական ճգնաժամի հաղթահարման, Հայաստանը մեջ-մեջ անելու, Հայաստանը բաժանելու ծրագիր էր դա։ Իրանը եւ Ռուսաստանը այս պահին չեն ուզում ոչ Հայաստանի Հանրապետության մասնատում, ոչ էլ Արցախի ամբողջական հանձնում Ադրբեջանին։ Թուրքիան ձգտում է, որ օր առաջ պետք է դա տեղի ունենա, որովհետև ինքը ունի հանքահումքային ռեսուրսների խնդիր։ Իդեպ, երբ որ ասում ենք Թուրքիա, հետևում հասկանանք նաև Մեծ Բրիտանիա։ Չմոռանանք, որ հատկապես այն հատվածում, որտեղ արդեն ճանապարհները պատրաստ են ու որտեղից պատրաստվում են հնարավորության դեպքում մտնել Սյունիքի մարզ, կա մի շատ խոշոր ոսկու հանքավայր, որը դեռևս 20 թվականի պատերազմից առաջ Ադրբեջանից գնել է, իսկ պատերազմից հետո արդեն ստացել է անգլիական, բրիտանական, անգլո-ասիան մայնինգ ընկերությունը։ Դա աշխարհի խոշորագույն հանքավայրերից մեկն է։ Իդեպ, որը մինչև պատերազմը պատկանում էր ռուսներին եւ տեղացիները այսպես հումորով ասում էին Պուտինի հանք։ Այսինքն, այս ամբողջը, երբ որ մենք խոսում ենք, նայում ենք իրողություններին, շղթայական կապ կա։ Հիմա եթե վաղը չէ մյուս օրը, այսինքն առաջիկա ամիսներին, Թուրքիան, Ադրբեջանը մի 4-5 օրով հարձակվեն Սյունիքի մարզի վրա, կկարողանանք մենք պահել մեր երկրի հարավային սահմանները, թե չէ։ Արդյոք մենք ունենք այդ ռեսուրսը։ Ռեսուրսը ունենք, զենքն էլ ունենք, ցանկությունը ունենք, թե չէ, թե հանկարծ մի օր ասենք մի Նիկոլ Փաշինյանը կհայտարարի, ժողովուրդ ջան, եթե չենք ուզում կորցնել Սյունիքի մարզը, եկեք համաձայնենք, միջանցք տանք։ Կամ հապխորտատվության համարենք, դիմել։ Կամ այդպես։ Ունենք, չէ՞, փորձը ունենք դրա։